Այդ ինչ ոգի է, որին հավատում են բանաստեղծները։ Այդ ինչ ոգի է, որ ծնում է բանաստեղծներին։ Դարեր են անցել, բայց այդպես էլ չեկավ ու չի գալիս բանաստեղծների դարը։ Բայց կա ներքին անըմբռնելի հավատ, որ գեղեցիկը հաղթելու է։ Ոչ այսօր, վաղը, ապագայում։ Եվ իսկապես արժե ապրել հանուն այդ ապագայի, որը գուցե հորինել են բանաստեղծները։ Գուցե ընդամենը երազ է անիրականալի։ Բոլոր մեծ հայտնագործությունների հիմքը երազն է, արարման ճիգն ու կենտրոնացումը։ Եվ ուրեմն պետք է հավատալ, որ մարդկությունը գնում է համամարդկային մեծ ձեռքբերման հասնելու ճանապարով, եւ մեր կրած տարապանքներն անիմաստ չեն։ Թերևս այսպես է մտածում Արտաշես Արամը, ում պոեզիան ընդվզում է բացասական երևույթների անխնակ քննադատում։ Երբեմն ընկճվածություն կա նրա տողերում, բայց վերջում հաղթում է հույսը, հավատը, վկա այս բանաստեղծությունը։ Հուսա, հուսալուց դյուրին բան չկա, հավերժ են միայն հույսը և ոգին, հուսա թե ծածուկ ցավն առաջի կա, չի շամփրելու սիրտդ ու հոգիդ, հուսա անտառում մոլորվածի պես, հուսա, հուսալը ջանք չի պահանջում, թե շուտով դարձի ճամփան կգտնես, թե քեզ մոտիկից մի ձայն է կանչում, ինչ որ աստղանիշ և ինչ որ կետ գիծ, թող հույսը ճախրի եթեր առ եթեր, հուսա թե վերջին կերմանը կյանքիդ, մի հավերժի չափ ձգվելու է դեռ։